Դերասանուհի Դիանա Մխիթարյանը, ում անձնական կյանքը վերջերս դարձել է ամենակքննարկվող թեմաներից մեկը, սոցցանցերի իր էջերում կիսվել է նոր ջերմ լուսանկարներով իր սիրելի Ռազմիկի հետ, որտեղ նշում է, որ պատրաստվում են հարսանիքին։ Հիշեցնենք, որ զույգի նշանադրությունը տեղի է ունեցել այս տարվա մարտ ամսին, աշխարհի ամենառոմանտիկ վայրերից մեկում՝ սիրո մայրաքաղաք Փարիզում։ Էյֆելյան աշտարակի ֆոնին արված առաջարկության լուսանկարները ժամանակին ողողել էին համացանցը, արժանանալով հազարավոր բարեմաղթանքների։ Այսօր հրապարակված լուսանկարներում Դիանան և Ռազմիկը ներկայանում են անչափ ներդաշնակ և երջանիկ։ Զույգը չի թաքցնում իր զգացմունքները, իսկ Դիանայի հետևորդները շտապել են մեկնաբանություններում նշել, որ նրանք ստեղծված են միմյանց համար։ Դիանա Մխիթարյանը, ով միշտ աչքի է ընկել իր նրբությամբ, այս նոր կարգավիճակում էլ առավել փայլում է, ինչը չեն վրիպել նկատել նաև հավատարիմ երկրպագուները։ Ռազմիկի ինստագրամյան էջը դիտելիս գրեթե բոլոր հրապարակումները Դիանայի հետ են։ Առաջին համատեղ հրապարակումը արվել է հենց մարտի 8-ին, առաջարկության հոլովակը հրապարակելիս։ Դիանան նախկինում մտերիմ հարաբերություններ ուներ դերասան Կարեն Ասլանյանի հետ և հաճախ նրանց վերագրում էին որպես զույգ, սակայն նրանք հերքել են դա, բայց մինչև օրս շփում չունեն։ Դե ինչ, մնացեք մեզ հետ հետագա զարգացումներին տեղյակ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։